Այսօր երբ լրանում է Վարդգես պապի 63, իսկ Անահիտ տատի 62 տարին, նրանց կյանքում նոր փուլ է սկսվում։ Նրանք պաշտոնապես դառնում են թոշակառու և միանում այն բանակին, որը կազմում է Հայաստանի բնակչության 9%-ը։ Ինչ փոփոխություններ են սպասվում նրանց։ Պարզվում է, տարեց մարդիկ այնքան էլ հարգված չեն այսօր։ Հայաստանցիների կեսից մի փոքր ավելին, 51%-ը համաձայնել է այս պնդման հետ։ Տարիքային կենսաթոշակառու լինելը ենթադրում է աղքատության ավելի բարձր ռիսկ։ Այսօր, երբ աղքատ են Հայաստանի բնակչության 36%-ը, տարեցների շրջանում աղքատների մասն ավելի մեծ է, 39%։ 2010 թվականին Հայաստանում յուրաքանչյուր կենսաթոշակառուին ամսական տրամադրվել է միջինում մոտ 31,000 դրամ կենսաթոշակ։ Միևնույն ժամանակ նվազագույն սպառողական զամբյուղը կազմել է 46,000 դրամ։ Ավելին, սոցիոլոգիական հարցման ընթացքում հայաստանցիները նշել են, որ գոյատևելու համար մեկ մարդուն ամսական առնվազն 59,000 դրամ է անհրաժեշտ։ Մենք ավելիին ենք արժանի։